Հաղորդավարուհի Յանա Դանիելյանը օրեր առաջ նշել է 32 ամյակը։ Յանան Թերկետեմ Life եթերում ասաց, որ ինչպես ամեն տարի, այս տարի ևս առաջին շնորհավորանքը ամուսնու և դստեր կողմից են եղել։ Ես գիշերին շատ քիչ քանակությամբ հյուրեր ունեցանք։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի օրը նշելու պլաններ չկային։ Կարևորը տրամադրությունս բարձր է մնացած ամեն ինչ անցողիկը։ Հուսով եմ երկրում շուտով ամեն ինչ կկայունանա, բոլորս կվերադառնանք մեր բնական օկյանքին։ Երբ ամեն ինչ ավարտի, գուցե մեկ այլ օր նշեմ ծնունդս։ Արդեն մի քանի ամիս է արտակարգ դրության մեջ ենք, դրա համար ծննդյան սորվա հետ կապված ոչինչ չենք հասցրել պլանավորել, ասաց նա։ Հաղորդավարուհին նշեց, որ իր տարիքի հետ նպատակները չի կապում, բայց ամեն տարի իր մտքում բազում ցանկություն ներ ու նպատակներ են լինում։ Այս տարին բացառություն չէ, թե անձնական, թե գործնական նպատակներ ունեմ, որոնք իրագործեն։ Դրանց մասին մանրամասն ասել դեռ չեմ ուզում, քանի որ իրագործման հետ կապված հստակ ժամկետներ չկան, բայց երկար ժամանակ չեմ սպասեցնի։ Յանան նաև ընդգծեց, որ ծննդյան օրը սիրում է, քանի որ օրվա հետ կապված շատ հիշողություններ ունի։ Նույնիսկ մի փոքր տխրում եմ այս օրը, բայց ոչ այն բանի համար, որ մեծանում եմ։ Ես շատ եմ սիրում իմ ցանկացած տարիք, տխրությունս գուցե մանկության մարդկանց հանդեպ կարոտն է, ովքեր հիմա չկան։ Հատկապես սիրով եմ հիշում տատիկի տանը, Ուկրաինայում իմ անցկացրած ծննդյան օրերը։ Մեծ տարիքում էլ ամեն տարի յուրահատուկ ձևով եմ անցկացրել ծննդյանս օրը, այնպես որ ես գոհ եմ իմ կյանքից, ասել է Յանան։